ԿԸՀ-ն հանձնեց պատգամավորական մանդատները, ովքեր աթոռ ունեն 9-րդ գումարման խորհրդարանում, նորաթուխ պատգամավորների անունները հայտնի են։ Ադրբեջանական նավթը կարևոր ներդրում Հայաստանի էներգետիկ անվտանգության գործում։ Ալիևը Բեռլինում կանցլեր Մերցի հետ առևտրային նոր միջանցքների թեմայով է խոսել։ Բաքուն Թրամփի ուղին համառորեն Զանգեզուրի միջանցք է կոչում եւ արդեն հաշվում Սյունիքով անցնող ճանապարհից ակնկալվող օգուտները։ Պետքարտուղարության զգոնության կոչը մերձավոր արևելյան երկրներում գտնվող ամերիկացիներին, արդյոք տարածաշրջանում նոր էսկալացիա է սպասվում։ 15,000 տոննա կենդանի ձուկը ինչպես են արտահանելու Եվրոպա, ձկնաբույսների բողոքի ակցիան կառավարության առջև։ Անասնապահությունը բիզնեսի ռիսկային ոլորտ, վարակիչ հիվանդությունների դեմն առնելու փոխարեն պետությունը նվազեցնում է սատկած կենդանու դիմաց փոխհատուցման չափը։ Արդյոք կրկին խմելու ջուրն է բյուրեղավանում թունավորումների պատճառը, ջրային կոմիտեն տեխնիկական աուդիտ կանցկացնի գնահատելու Վեոլիա ջրի աշխատանքը։ Առանձնապես խոշոր չափերով հարկերից խուսափելու Ծառուկյանին առաջադրված մեղադրանքը դատախազությունը դադարեցրել է, նրան սակայն լրացուցիչ հարցաքննության են տարել։ Եվ երկարակեցության բանաձևը 100-ամյակը բոլորով խնձորեց գցի Սիրան տատից, ինչ պատգամ ունի երիտասարդներին։ Արմենիայի եթերում նորությունների գլխավոր ժամն է, բարի երեկո, ես Շահանե Մեժլումյանն եմ, ամենակարևորն ու դիտարժանը մեր եթերում։ Հայտնի է 9-րդ գումարման ազգային ժողովի առաջին նստաշրջանի հրավիրման օրը, օգոստոսի 2-ին նորաթուխ պատգամավորները իրենց աթոռները կզբաղեցնեն խորհրդարանի դահլիճում։ Այսօր կենտրոնական ընտրական հանձնաժողովը բաշխել է պատգամավորական մանդատները։ Արդեն հայտնի անունների կողքին նորերն են, որոնք առաջին անգամ են աշխատասենյակ ունենալու ազգային ժողովի շենքում։ Մինչև վերջին պահը ինտրիգը պահպանվել է, ինքնաբացարկների պատճառով որոշ անուններ հայտնվել են 105 ընտրյալների ցուցակում, որոշները դուրս մնացել։ Իր նախընտրած քաղաքական ուժի օգտին քվեարկեց քաղաքացին, սահմանադրական դատարանն անփոփոխ թողեց ընտրության արդյունքը, որոշումը վերջնական է։ Կենտրոնական ընտրականն իր վերջին կնիքն է խփում։ Հետընտրական վերջակետը դնում փաստաթղթերի տրցակն արխիվ, ազգային ժողովի դահլիճ էլ 105 պատգամավոր ուղարկելով։ Այժմ մենք սկսենք վավերացման գործընթացը։ Նոր խորհրդարանում 64 մանդատ կունենան ՔՊԱ-ականները, ընդդիմության սեկտորում 29 աթոռ կառանձնացնեն Սամվել Կարապետյանի առաջնորդած Ուժեղ Հայաստան, ևս 12 աթոռ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գլխավորած Հայաստան դաշինքների համար, բայց մինչև մանդատ ստանալը կենտրոնական ընտրականի հերթում քիչ չեն նաև նրանք, ովքեր հրաժարվում են օրենսդիրի պաշտոնից, ՔՊԱ-ականների դեպքում հիմնականում կառավարություն գնալու կամ այստեղ աշխատանքը շարունակելու համար։ Նիկոլ Փաշինյանի քաղաքական թիմից պատգամավորության 27 թեկնածու է հրաժարվում մանդատից, առաջինը հենց ինքը Փաշինյանը, ինչ վերաբերում է ընդդիմադիր ուժերին, ապա Ուժեղ Հայաստան դաշինքից մանդատ չի վերցնում 4 թեկնածու, Հայաստան դաշինքից միայն 1, ընտրություններում քաղաքական ուժն առաջնորդած Ռոբերտ Քոչարյանը։ Մինչև կենտրոնական ընտրական հանձնաժողովն ամփոփում էր խորհրդարանական ընտրությունների արդյունքները, դատախազությունից հայտնում էին Ուժեղ Հայաստանից պատգամավորի թեկնածու կալանավորված Դավիթ Խազինյանի գործը դատարան ուղարկելու մասին, սա ըստ դաշինքի առաջին եռյակից Արամ Վարդևանյանի պատահականության արդյունք չէ։ Քննչական մարմինը, դատախազությունը քաջատեղյակ լինելով, որ այսօր Դավիթ Խազինյանը ձեռք է բերելու ազգային ժողովի պատգամավորի կարգավիճակը, հասցրել են կայծակնային, ռեկորդային, աննախադեպ արագությամբ գործը ուղարկել դատարան։ Թեպետ Ուժեղ Հայաստան դաշինքի ցուցակը գլխավորած Նարեկ Կարապետյանն այսուհետև ունի ազգային ժողովի պատգամավորի, հետևապես նաև անձեռնմխելիության կարգավիճակ, դատախազությունը նրա հետ կապված մեկ այլ միջնորդություն էլ կենտրոնական ընտրական հանձնաժողովի սեղանին է հասցրել։ Կենտրոնական ընտրականում քաղաքական ուժի ներկայացուցիչ Արամ Վարդևանյանի պնդմամբ սա այն նույն փաստաթուղթն է, որը նախընտրական շրջանում դարձյալ դատախազությունից ԿԸՀ-ին ուղարկել, իսկ այս հանձնաժողովն այն հետ էր վերադարձրել պատճառաբանությամբ, որ Կարապետյանին վերաբերող տվյալ հարցն իրենց տիրույթում չէ։ Հերթական, քաղաքական, հետապնդման, միջամտության, ամեն կերպ, որ Նարեկ Կարապետյանի գործունեությանը միջամտեն, խոչընդոտեն։ Կենտրոնական ընտրականի նախագահը պարզաբանում է, մինչև սահմանադրական դատարանի վերջնական վճիռը առաջադրված եւ ոչ մի թեկնածուի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու եւ անձեռնմխելիությունից զրկելու հարցը քննարկման առնելու հնարավորություն չունեին։ Հիմա արդեն ունեն այդ իրավասությունը, մինչև նոր խորհրդարանի առաջին նիստը։ Մինչև պատգամավորի լիազորությունը ստանձնել ընտրված
պատգամավորի նկատմամբ քրեական հետամտում կարող է հարուցել միայն կենտրոնական դրական հանձնաժողովի համաձայնությամբ։ Խորհրդարան անցած մյուս ուժերից, ՔՊ-ից ու Հայաստան դաշինքից կենտրոնական ընտրական չէին եկել։ Նրանք բոլորով նույն տեղում կլինեն օգոստոսի 2-ին, ճիշտ ժամը 10-ին, 9-րդ գումարման ազգային ժողովի առաջին նիստին։ Էդուարդ Պողոսյան, ժամը լրատվական։ Իդեպ Նարեկ Կարապետյանին պատգամավորական անձեռմխելիությունից զրկելու հարցի քննարկումը կենտրոնական ընտրական հանձնաժողովը հետաձգել է։ Ուժեղ Հայաստանի պատգամավորի վերաբերյալ դատախազության միջնորդության քննությունը կշարունակվի վաղը։ Հաջորդ թեմայի մասին Հարավային Կովկասը գնալով ավելի մեծ նշանակություն է ձեռք բերում որպես Եվրոպան եւ Ասիան կապող կարևոր հաղորդակցական հանգույց։ Գերմանիայի կանցլեր Ֆրիդրիխ Մերցն է հայտարարել Բերլինում Ալիևի հետ հանդիպանը։ Ըստ Մերցի, տրանսպորտային եւ առևտրային նոր միջանցքները զգալի տնտեսական ներուժ են ստեղծում եւ իրենք ցանկանում են օգտվել այդ հնարավորություններից։ Ալիևն էլ ասել է, որ տրանզիտային բեռնափոխադրումները Ադրբեջանի տարածքով դեպի Հայաստան լայն թափ են ստացել, ըստ նրա Ադրբեջանից Հայաստան մատակարարվող նավթն ու նավթամթերքը շատ կարևոր ներդրում են ունենում Հայաստանի էներգետիկ անվտանգության գործում։ Մենք պատմական ժամանակաշրջան ենք ապրում։ Ադրբեջանը խաղաղություն է առաջարկել Հայաստանին եւ ստացել դրական պատասխան։ Մենք բարձր ենք գնահատում Գերմանիայի կառավարության դերը այս ոլորտում։ Մինչև Ալիևի հայտարարությունը Բաքվից այսօր դարձյալ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքն են թմբկահարել։ Ադրբեջանում վստահ են, որ Հայաստանի ինքնիշխան տարածքով Սյունիքով անցնելիք ամերիկյան թրիփ երթուղին, որն այդ երկրից դեպի Նախիջևան անխոչնդոտ կապ է ապահովելու, ինչն էլ միջանցք են կոչում, կրճատելու է նաև Ադրբեջանից Եվրոպա բեռնափոխադրումների հեռավորությունը, լոգիստիկ ծախսերը եւ սահմանային անցումների քանակը։ Ադրբեջանի միջազգային ճանապարհային փոխադրողների ասոցիացիայի գլխավոր քարտուղար Քանան Գուբրանովը ասել է, թե միջանցքի գործարկումից հետո հիմնական առաջնահերթությունը կլինի սահմանային ընթացակարգերի առավելագույն պարզեցումը եւ թվայնացումը երթուղու երկայնքով։ Նախ սա ինստիտուցիոնալ խաղաղություն չէ, որովհետև այո, Ադրբեջանը շարունակաբար օգտագործում է այնպիսի տերմինաբանություն, ինչպիսին է Զանգեզուրի միջանցք, եւ դա իրենից ներկայացնում է որոշակի հավակնություններ, որքան էլ որ այո, միաժամանակ խոսում է Հայաստանի սուվերենության ինքնիշխանության մասին։ Իսրայելի կառավարության որոշումը Հայոց ցեղասպանության պաշտոնական ճանաչման վերաբերյալ, որ միաձայն հավանության էր արժանացել հունիսի վերջին, Քնեսետում քվեարկության այդպես էլ չդրվեց, կուլիսներում ծավալված քաղաքական եւ դիվանագիտական պայքարի պատճառով։ Իսրայելական Մաարիվ պարբերականը գրում է՝ ի հեճուկ ըստ այն գնահատականների, որոնց համաձայն գործընթացը արգելափակվել է վարչապետի աշխատակազմի անմիջական միջամտությամբ, այդ հարցում առանցքային դեր են խաղացել ուլտրա օրթոդոքս կուսակցությունները, որոնք Քնեսետում գործի են անցել Ադրբեջանի ներկայացուցիչների դիմումներից հետո։ Դեռևս մինչև որոշման հաստատումը Բաքվում հստակ հասկացնել էին տվել, որ դեմ են այդ քայլին։ Ինչպես հայտնի է դարձել Մաարիվին, կառավարության նիստից առաջ հունիսի 26-ին հեռախոսազրույց է տեղի ունեցել Իսրայելի արտգործնախարար Գիդեոն Սաարի եւ նրա ադրբեջանցի գործընկեր Ջեյհուն Բայրամովի միջև։ Զրույցի ընթացքում Ադրբեջանի արտգործնախարարը հայտարարել է, որ Իսրայելի կողմից Հայոց ցեղասպանության ճանաչումը կարող է վնասել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բաց հարաբերություններին, ինչպես նաեւ խաթարել երկրների միջև հաշտեցման ջանքերը, որոնք նախագահ Դոնալդ Թրամփի գլխավորությամբ ԱՄՆ-ի առաջ մղվող խաղաղության ծրագրի մաս են։ Մերձավոր Արևելքում գտնվող ամերիկացիներին զգոնության կոչով է դիմել ամերիկյան պետքարտուղարությունը, հաշվի առնելով տարածաշրջանում ստեղծված լարված իրավիճակն ու անվտանգության խնդիրները, ամերիկացիներին խորհուրդ է տրվել ուշադիր հետևել իրավիճակին եւ պատրաստ լինել ավիաչվերթների հնարավոր չեղարկումներին, օդային տարածքի ժամանակավոր փակմանը եւ երկաթուղային հաղորդակցության խափանումներին, իսկ տարածաշրջանից դուրս գտնվողներին էլ խորհուրդ է տրվել վերանայել դեպի Մերձավոր Արևելք ճամփորդության ծրագրերը։ Քաղաքագետների գնահատմամբ այս նախազգուշացումը ենթադրում է իրավիճակի կտրուկ սրում եւ նոր էսկալացիայի հնարավորություն։ Ըստ նրանց Հայաստանին ոչինչ չի մնում, քան ռազմական գործողությունների նկատմամբ չեզոքություն պահպանելը։
Տարբեր կողմեր, հատկապես վերջին շրջանում Պակիստանը եւ ծոցի երկրները փորձում են ակտիվություն դրսեւորել դիվանագիտական հարթակներում։ Իրանական կողմը բազմիցս զգուշացնում էր, որ Միացյալ Նահանգների ձեռագիրն է սա, որ կարող է օգտագործել բանակցությունները իր ուժերը վերախմբավորելու, օգտագործված ձեռքը իր պահեստներում նորից ուրեմն համալրելու եւ նոր հարձակումներ սկսելու համար։ Այնպես որ այս իմաստով հնարավոր նոր ավելի մեծ այս առճակատային իրավիճակը կանխատեսելի է։ Այժմ այն մասին, թե ինչ ենք դիտելու թողարկման հաջորդ հատվածում։ 15,000 տոննա կենդանի ձուկը ինչպես են արտահանելու Եվրոպա, ձկնաբույսների բողոքի ակցիան կառավարության առջև։ Անասնապահությունը բիզնեսի ռիսկային ոլորտ։ Վարակիչ հիվանդությունների դեմն առնելու փոխարեն պետությունը նվազեցնում է սատկած կենդանու դիմաց փոխհատուցման չափը։ Արդյոք կրկին խմելու ջուրն է բյուրեղավանում թունավորումների պատճառը։ Ջրային կոմիտեն տեխնիկական աուդիտ կանցկացնի գնահատելու Վեոլիա ջրի աշխատանքը։ Ժամը շարունակում է աշխատանքը Արմենիայի ուղիղ եթերում։ Կառավարության շենքի առջև այսօր բողոքի են դուրս եկել ձկնաբույծները, նրանք հանդիպում են պահանջել փոխվարչապետի հետ, էկոնոմիկայի նախարարի հետ արդեն հանդիպել են, բայց իրենց հարցերի պատասխանը չեն ստացել։ Պնդում են այսօր տնտեսություններում շուրջ 15,000 տոննա կենդանի ձուկ կա, որը միանգամից եվրոպական շուկայում սպառելը անիրատեսական է։ Դրան ավելացրած նաև սառնարաններում առկա այն ձուկը, որը Ռուսաստանի սահմանից հետ է ուղարկվել Հայաստան։ Ձկնաբույսները պետությունից ֆինանսական աջակցություն են խնդրում, մինչև կկարգավորվեն արտահանման խնդիրները։ Ելակետային տվյալ համարվում է 1 կիլոգրամ կերի արժեքը, այսինքն եվրոպական համայնքը ելակետային տվյալ ձուկ արտադրողը վերցնում է 400 դրամ է, հայ արտադրողը վերցնում է 800 դրամ։ Ես անցյալ շաբաթ մի արտահայտություն արեցի, խոսքը վերաբերում էր այդ ինչ ֆոկուս պետք է անենք, որ մենք այդ հարաբերակցությունով անցնենք այդ բարիերը։ Երկրորդը, հետո հետաքրքրացնենք եվրոպական համայնքին։ Քանու իրանք ռոսելն ազորը ներկայացրել է, որ Հայաստանի ձկնամթերքը ոչ որակյալ է եւ ինչ-որ բաներ են գտել, ժամանակավոր ստուգում են անում։ Եկել են ստուգում են արել 4 տնտեսությունների պետք է մտնեն, բայց երկուսի մոտ են արել, երկուսի մոտ էլ դրական եզրակացությունով գնացել են։ Հետո իրանց որոշել են, որ փակել են։ Ձկնաբուծության կողքին բիզնեսի ռիսկային ոլորտ է դարձել նաև անասնաբուծությունը միանգամայն այլ պատճառներով։ Անասնապահությամբ զբաղվողների թիվն է կրճատվել այնպես, որ արդեն տավարի մսի դեֆիցիտ է նկատվում, տեղական մսի գներն էլ սրընթաց աճում են։ Գյուղ ոլորտի մասնագետների կարծիքով վարոտավայրերի պակասն ու վարակիչ հիվանդությունների տարածվածությունն է ֆերմերների համար անհրապույր դարձնում ոլորտը։ Ասում են, գործին չի նպաստի նաև կառավարության նոր որոշումը, սատկած կենդանու համար փոխհատուցման նվազեցումը։ Հայաստանում տավարի մսի արժեքը շարունակում է մնալ չափազանց բարձր եւ կա ենթադրություն, որ դա ամենևին էլ վերջը չէ։ Խոշոր եղջերավորների մսի դեֆիցիտն իրեն զգացնել է տալիս արդեն մի քանի տարի եւ դա ունի շատ հստակ պատճառներ։ Անասնապահությամբ զբաղվողների թիվն է գնալով նվազում, եղած գլխաքանակն էլ պակասում է հիվանդությունների տարածման հետևանքով։ Սրանք մեկը մյուսի հետ ուղղակիորեն փոխկապակցված են։ Հիվանդություններն անասնապահությունը դարձնում են բավականին ռիսկային բիզնեսի տեսակ։ Վերջի անգամ երբ եք լսել պետությունը ինչ որ տարածաշրջանում կարանտին հայտարարի, շատ բան չեմ ասում, կարանտին ուղղակի ախտահանի, ստուգի, լվա եւ այլն չթողի նախիր անեն, որն է մեր գործողությունները, որ խոզերը ֆերմաներում sense համատարած սատկում են, թե որ կովը դուսեր գալի նախիր, հետեր գալի կճղակները վրից ընկնում էին։ Խոզաբուծության ոլորտում էլ շարունակում է սպառնալիք մնալ աֆրիկյան ժանտախտը, որը մի քանի օրում ոչնչացնում է ամբողջական տնտեսություններ։ Խոշոր եղջերավոր կենդանիների շրջանում էլ առավել տարածված է բրուցիլիոզն ու դաբաղն են։ Ի տարբերություն տավարի, խոզի մսի գինն այդքան բարձր չէ, քանի որ դասից հիմնականում Ռուսաստանից մեծ քանակությամբ պաղեցված միս է ներկրվում երկիր։ Հանրային սննդի կետերի գերակշիռ մասը հենց նման միս է օգտագործում, նշում են մասնագետները։ Ըստ այդմ տեղական մսի պահանջարկը որոշակիորեն բավարարվում է եւ թարմ խոզի մսի արժեքը չի բարձրանում։ Ենթադրվում է, որ պետությունը պետք է ինչ-որ քայլեր ձեռնարկեր հիվանդությունների տարածվածության խնդիրը լուծելու եւ հնարավորինս շատ ֆերմերների շահագրգռելու համար։ Ու ահա, օրեր առաջ կառավարությունն այս ոլորտին առնչվող որոշում կայացրեց։ Սահմանեց, որ այսուհետև հիվանդությունների հետևանքով սատկած կենդանիների համար փոխհատուցումն ավելի փոքր է լինելու։
Նախագծի ընդունման արդյունքում հնարավոր վարակիչ հիվանդությունների դեմ պայքարի միջոցառումները կլինեն առավել արդյունավետ, որը կխթանի տնտեսավարողների շրջանում անասնապահության զարգացմանը։ Միաժամանակ փոխհատուցման չափը միավորի դիմաց 55%-ից 40%-ի նվազեցնելու արդյունքում կթեթևանա պետության ֆինանսական բեռը։ Իրականում որոշման նախագծով չի սահմանվում որևէ նոր միջոցառում, որը պետք է կանխեր անասունների շրջանում հիվանդությունների տարածումը։ Մասնագետների կարծիքով այս որոշումը լուծում է զուտ խնդրի ֆինանսական հատվածը, որը կարող է ունենալ կառավարությունը անասունների ավելի մեծ անկման դեպքում։ Նախագծի ընդունման դեպքում կապահովի կենդանիների և մարդու համար ընդհանուր վարակիչ հիվանդությունների նկատմամբ ներթափանցման ռիսկերի կառավարում, բռնկման և տարածման կանխումը, ինչպես նաև կստեղծվեն բարենպաստ պայմաններ անասնաբուժասանիտարական տեսակետից բարձրորակ անասնապահական մթերքի և հումքի արտադրության արտահանման և ներմուծման համար, կբարելավի համախառն ներքին արտադրանքի տնտեսական ակտիվության ցուցանիշը։ Կարելի է փաստել, որ դուրս է եկել վերահսկողությունից եւ հասկանում են, որ ըստ իրենց ճակերտների մեջ ներառյալ անիմաստ փողեր են ծախսում կամ շատ փող են ծախսում, որոշել են քչացնել։ Եթե ոնց հասկանում ենք պակասող անասնագլխի եւ թանկացող տավարի մսի հատկապես ֆոնի, նշանակում է այդ իրանց իրականացրած ծրագրերը կոնկրետ արդյունք չեն տալիս։ Անասունների շրջանում հիվանդությունների տարածմանը մեծապես նպաստեց նաև մարզերում անասնաբուժական լաբորատորիաների փակումը, որի հետևանքով ֆերմերները ստիպված են փորձանմուշները հասցնել մայրաքաղաք եւ օրեր անց միայն պարզել, թե ինչ է կատարվում իրենց նախրի հետ։ Դրանից բացի բարձրագույն կրթության ոլորտում իրականացվող ոչ արդյունավետ քաղաքականության հետևանքով արդեն մի քանի տարի է այս ոլորտին առնչվող ֆակուլտետներում կամ դիմորդներ չկան, կամ նրանց կարելի է մատների վրա հաշվել։ Արմեն Աթելյան, ժամը լրատվական։ Ջրային կոմիտեին մտադիր է նախաձեռնել անկախ տեխնիկական աուդիտ գնահատելու համար Veolia ջրի աշխատանքի որակը։ Քննության են առնվելու նաև մատակարարվող ջրի անվտանգությունն ու ջրամատակարարման շարունակականությունը։ Դրանից բացի ստուգվելու են չհաշվառվող ջրի ծավալները և պայմանագրային պարտավորությունների կատարումը։ Աուդիտի արդյունքները կարող են ոչ միայն ցույց տալ համակարգում առկա խնդիրները, այլև Veolia ջրի նկատմամբ նախատեսված պատասխանատվության և տույժերի կիրառման հիմք լինել։ Նշեմ, որ վերջին օրերին Բյուրեղավանում տասնյակ մարդիկ են դիմել բուժ հաստատություններ աղիքային վարակի ախտանշաններով։ Հիվանդությունների կանխարգելման և վերահսկման ազգային կենտրոնի ներկայացուցիչներն էլ խմելու ջրի նմուշառում են կատարել քաղաքում, որոնց պատասխանները դեռ հայտնի չեն։ Եթե հույսը դնել միայն նույն կառույցի վրա, որը ինքը իրեն վերահսկում է, դա մի քիչ մեղմ ասած ճիշտ չի։ Փորձակնությունը իրականացվի, ստուգվի, տեսնել արդյոք համապատասխանում է իրականությունը բողոքները, թե ուղղակի մարդիկ ինչ-ինչ պատճառներով խնդիրները բողոքում են։ Արդյոք Veolia-ն թերանում է, թե ուղղակի իրոք խնդիրներ կան, որ չլուծվող կամ շատ դժվար լուծվող, որոնք մեծ ծախսերի հետ են կապված։ Որ պլաստիկեր և պոլիէթիլենային արտադրանքը բնության համար աղետ չդառնա, հունվարից դրանց կիրառությունը արգելվելու է։ Խանութներում պոլիէթիլենային տոպրակներին թղթե կամ կտորից պարկերը պիտի փոխարինեն։ Պլաստիկե միանգամյա օգտագործման սպասքն էլ պիտի փոխարինվի թղթե արտադրանքով։ Տնտեսվարողները իրարանցման մեջ են, կաթնամթերքից մինչև ձավարեղեն ապրանքների փաթեթավորումը պիտի փոխեն, իսկ փաթեթավորման հին հոսքագծերի վարկերը դեռ չեն մարել։ Նոր հոսքագծեր ձեռք բերելու համար պետությունից սուբսիդավորում են ակնկալում։ 2027 թվականի հունվարի 1-ից Հայաստանում ուժի մեջ են մտնելու պլաստիկե և պոլիէթիլենային արտադրատեսակների նկատմամբ կիրառվելիք նոր սահմանափակումները։ Սպասվող շրջակա միջավայրի պահպանությանը միտված փոփոխությունները արտադրողների և գործարար համայնքի մի հատվածի մոտ ժամկետներին հարմարվելու, ներդրումների, արտադրական գործընթացների և հնարավոր տնտեսական հետևանքների վերաբերյալ հարցեր են առաջացնում։ Մեր տեսակետը նա է, որ գնալ աշճանական, ոչ թե միանգամից ասենք, թե կտրուկ կրճատումներ անել, այլ դա գնալ փուլերով, ասենք, թե առաջի էտապ թող լինի, ասենք, ենթադրենք այդ մեկ անգամյա օգտագործման տանակ, պատարակախ, բաժակ, այս կարգի բաները, որոնք ավելի շատ հայտնվում են բնության գրքում,
Արտադրողները նշում են վերջին տարիներին կատարած զգալի ներդրումների, այդ թվում պետական աջակցության ծրագրերի շրջանակում ձեռք բերած նոր սարքավորումների մասին։ Պրոցեսի մասնակից արտադրողները հնարավոր անցում այն մեխանիզմների պետական աջակցության եւ արտադրության վերազինման ծրագրերի վերաբերյալ տարատեսակ առաջարկներ են ներկայացրել։ Նրանց կողմից առաջարկություններ են հնչել նաեւ այն մասին, որ կառավարությունը պետք է ժամանակավորապես ձեռնպա մնա օրենքը ընդունելուց կամ առժամանակ այն սառեցնի։ Տնտեսվարողների այն մտահոգությունը, որ պետք է նոր սարքավորումներ ձեռք բերելու համար նրանք պետք է ակնկալեն նաև կառավարության որոշակի սուբսիդավորման ծրագիր ունենալ, կառավարությունը պետք է ունենա, որ նրանց նոր տեխնոլոգիական հոսքագծեր ձեռք բերելու համար սուբսիդավորի, որոշակի չափով հարկային արձակուրդ սահմանի նրանց համար։ Շրջակա միջավայրի նախարարությունից էլ ընդգծում են, քաղաքականությունը իրականացվում է փուլային սկզբունքով, իսկ օրենքի ուժի մեջ մտնելու ժամկետն էլ հաշվի առնելով տնտեսվարողների առաջարկները արդեն իսկ մի քանի անգամ հետաձգվել է։ Հստակ ունենք, արգելվելու է պոլիէթիլենային տոպրակները, որ կան նաև բացառություններ, եւ արգելվելու է մեկանգամյա օգտագործման սպասքը։ Նախարարությունից նաև հավելում են, որ օրենքի կիրարկմանը զուգահեռ շարունակվում են նաև իրազեկման աշխատանքները, ներգրավելով առևտրային ցանցերին, արտադրողներին եւ մյուս շահագրգիռ կողմերին։ Մենք նաև քաղաքացիներին ինքներս տրամադրում ենք այլընտրանքային տոպրակներ եւ շատ մեծածավալ քանակի դրանք բաժանվել են քաղաքացիներին սուպերմարկետներում, բոլոր միջոցառումների ժամանակ, ուղղակի փողոցում ակցիաներ ենք իրականացրել, բաժանել ենք մեծ իրազեկումներով միացել են մեր միջազգային գործընկերները։ Մինչև 2027 թվականի հունվարի 1-ը տնտեսվարողները դեռ ժամանակ ունեն նախապատրաստվելու նոր կարգավորումներին։ Դավիթ Թադևոսյան, ժամը լրատվական։ Կրկին դադար մեր եթերում կվերադառնանք րոպեներ անց։ Առանձնապես խոշոր չափերով հարկերից խուսափելու Ծառուկյանին առաջադրված մեղադրանքը դատախազությունը դադարեցրել է, նրան սակայն լրացուցիչ հարցաքննության են տարել։ Եվ երկարակեցության բանաձևը 100-ամյակը բոլորով խնձորեց գցի Սիրան տատից, ինչ պատգամ ունի երիտասարդներին։ Առավելապես կայուն երկինք, ավելին քիչ ուշ։ Մենք վերադարձանք, շարունակում ենք թողարկումը։ Աշխատասիրությունը երկարակեցության բանաձև խնձորեց գցի Սիրան Ակլունցից, որ տարվա ավարտին կբոլորի 100-ամյակը։ Խնձորեցքում նրան գյուղի մայրիկ են կոչում այնպես, ինչպես թորն է փոքր տարիքում տատին անվանել։ Հարգանք, սեր, նվիրվածություն ընտանիքի, ավակների նկատմամբ կյանքին այս փիլիսոփայությամբ է նայում Սիրան տատը, ափսոսում, որ երիտասարդները խուսափում են ամուսնության պատասխանատվությունից։ Այնինչ ապրուստի հարցը լուծելը հիմա շատ ավելի հեշտ է, քան իր ջահելության տարիներին։ Խնձորեսցի Սիրան Ակլունցը գյուղի ամենատարից բնակիչն է այս տարվա դեկտեմբերին, մեկ դարյակեն Սագրականն է կերտում 100 տարին իր ասելիքն ասել է կնճիռների տեսքով, բայց խոսքը հստակ է, իսկ հիշողությունը դարի խորքից։ Հələ ծնունդ չեն եղել։ Դեկտեմբերի 29-ի ծնունդիմ, նոր տարուն հետ փակվալա։ Սիրո պատմությունն այդքան էլ հարուստ չէ, ուշ է ամուսնացել ընդամենը 18 տարեկան հասակում։ Հələ ես մեծ եմ ամուսնացա։ Ամուսնուն Սարգիսին առաջին անգամ թատրոնում է տեսել, իսկ հաջորդ օրը նրա հետ ընտանիք կազմել։ Հենց եմ սիրահարվել էր գունին, իմ տեքր եկալ, հից սիրահարվել, էջքին հից սիրահարվել էլ։ Դժվարություններ շատ է տեսել Սիրան Ակլունցը, աշխատել է, տուն կառուցել եւ մեծացրել 4 զավակներին։ Էշը գուդում ես էշ։ Երկու տախտակ եք տրել, քարերը տրել կրալ։ Ես շատ եմ պակասորեր տեսավ, շատ։ 100-ամյա խնձորեսցին երկարակեցության հիմքում հաջողությունն ու աշխատանքն է կարևորում։ Երեմ կացալ մանհաց, մտատալ տրել կրատակից կացել։ Կացալ կորտրալ ու գունի մթա եկալ։ Էտել նա սոված տարա վնդրես պիպիկ։ Ավանդույթների մասին խոսելիս զուգահեռներ է տանում հնի ու նորի միջև։ Առաջինը հարգանքը ուրիշ է, մեկ ուրիշ։ Մեկ հուահիր գուդում ինչ։ Ինչի վեր մարնատոնել է, ուսում էս։ Վխտալ եք թետուս կակտրանը իրես տեսնակ։ Մեկ ագյում ես է դերասաներին։ Դե շուլեմ փոխում ենք եմ, սենցալքյունիմն է։
Սիրան տատը մտահոգություն էլ ունի, երիտասարդները ընտանիքը չեն կարևորում։ Ամեկ մարդ ինք ունի։ Տղեկ պսակում չեն, ներշուն իմը օղտանասուն տղա կա պսակվել։ Ու նաև բողոքում է, այսօրվա երիտասարդությունը խորհուրդներ չի ընդունում։ Ինչ խորհուրդ ասե, ոզմես հարյուետ ասե, ինչ է։ Չէ, լսում չէ, շատ եմ ասում։ Թորը Նոր Այրակլունցը տատի հետ խոսելիս գյուղի մամա է անվանում, այդ անունով դիմում են նաև նրա ընկերները։ Պապաս, մամաս, մեծ քուրս Երևան են ապելուց եղել, որ գալիս է ինձ դաչ, քուրս դե պուճուր երեխա էր, ինձ իրան ասում էր դու գյուղում ես ապրում, դու գյուղի մաման ես։ Երիտասարդների հետ տարակարծությունը մի կողմ դնելով, թաքցնելով դար տևած դժվարությունների հիշողությունները, Սիրան Ակլունց հաղորդքի պես մրմնջում է, այսօրվա սերնդի կյանքն ավելի հեշտ ու սահուն է, որը տա Աստված հարատև լինի։ Արևիկ Աբելյան, Մայքլ Մինասյան, ժամը լրատվական։ Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանին այսօր ոստիկանների ուղեկցությամբ տարել են քննչական լրացուցիչ հարցաքննության, թե որ վարույթի շրջանակում հայտնի չէ։ Փաստաբան Երեմ Սարգսյանը հայտնել է, որ դատախազությունը դադարեցրել է Ծառուկյանին առաջադրված առանձնապես խոշոր չափերով հարկերից խուսափելու մեղադրանքը ապօրինի լինելու հիմքով։ Մինչև քննչական գնալը Ծառուկյանը նամակ է հրապարակել քրեակատարողական հիմնարկից, այս եւ օրվա մյուս ուշագրավ լուրերը մեկ տեսաշարով։ Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկից հերթական ուղերձն է հղել Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանը, նշելով, որ Հայաստանում կառուցել է մեծաթիվ գործարաններ, հյուրանոցներ, շենքեր, մարզասրահներ ու ճանապարհներ, օլիմպիական համալիր եւ կրթօջախներ։ Ծառուկյանը միաժամանակ հավելել է, որ երբևէ որևիցե մեկից ոչինչ չի խլել եւ աչք չի դրել ուրիշի ունեցվածքներին։ Նա նշել է, որ վերակառուցել ու շենացրել է կիսավեր վիճակում գտնված շատ հիմնարկներ, վկայաբերելով աշխարհում նախադեպը չունեցող Քրիստոսի արձանի կառուցումը, Ծառուկյանը հայտարարել է, որ ոչ մի բանի համար չի ափսոսում, չի փոշմանում եւ ինչպես նախկինում շարունակելու է կառուցել։ Վայլբերիս ընկերության հիմնադիր Տատյանա Կիմը Տելեգրամյան ալիքի պաշտոնական իր էջում հայտարարել է, որ իրենք շարունակում են հետևել հարձակումներից տուժածների վիճակին։ Վայլբերիս ընկերության հիմնադիրը նշելով, որ իրենք փոխել են լոգիստիկ կենտրոններում արտակարգ իրավիճակների ժամանակ գործող կանոնները, նաև հավելել է, որ դրոնների հարձակումից էապես տուժած Էլեկտրոստալ լոգիստիկ կենտրոնում եղած վնասված ապրանքների վճարումների հարցում իրենք տուժածներին մենակ չեն թողնի։ Էկոնոմիկայի նախարարությունը ձուկ ու ձկնամթերք արտադրողներին հրավիրում է հուլիսի 24-ին մասնակցելու Հայաստանից Եվրոպական միության ձկան եւ ձկնամթերքի արտահանման Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ սահմանված ընթացակարգերի նվիրված առցանց իրազեկման միջոցառմանը, որի ընթացքում ներկայացվելու են Եվրամիության արտասահմանյան թույլտվություն ստանալու գործընթացը, դիմումների ներկայացման եւ գնահատման կարգը, առողջության սերտիֆիկատի ձևավորման գործընթացը, տնտեսվարողների հիմնական պարտավորությունները։ Զենք զինամթերքի կամավոր հանձնելու հերթական դեպքն է արձանագրվել։ Այս անգամ Էրեբունի բաժնի համայնքային ոստիկանների բացատրական աշխատանքի արդյունքում։ Ոստիկանություն զանգած քաղաքացին հայտնել է, որ զենք զինամթերք է թողել Մահարու փողոցի հասցեներից մեկում, նշված վայրում ոստիկանները հայտնաբերել են ԱԿ տեսակի ինքնաձիգ, 2 նռնակ, որոնցից մեկը պայթուցիչով եւ մեծ քանակությամբ տարբեր տրամաչափի փամփուշտներ։ Զվարթնոց օդանավակայանի համայնքային ոստիկաններն էլ օդանավակայանի ծառայողական ավտոկայանատեղի հարակից տարածքից են 9 փամփուշտով լիցքավորված ԱԿ տեսակի ինքնաձիգ հայտնաբերել։ Այսօր արտակարգ դեպք է տեղի ունեցել Երևանում ժամը 14:30-ի սահմաններում 66-ամյա վարորդը իր վարած կամազ մակնիշի աղբատար մեքենայով Նուբարաշենի աղբավայրից Նուբարաշենի խճուղի ընթանալիս դուրս գալով ճանապարհի եթևեկելի գոտուց բախվել է Նուբարաշենի գերեզմանների քարե պարսպին եւ հայտնվել գերեզմանոցի տարածքում ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանի տեղեկացմամբ վթարի պատճառը կամազի արգելակների հետ կապված խնդիրն է եղել։ Բարեբախտաբար ուժացներ չկան, վարորդը ենթարկվել է սթափության փորձաքննության, եղել է սթափ, ավտոմեքենան հաշվառված է Երևանի քաղաքապետարանի, Երևանի աղբահանություն եւ սանիտարական մակրում համենքային հիմնարկի հաշվեկշռում։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։ Եվ թողարկման ավարտին եղանակ Լիլի Հովերն է տեղյակ օդերևութաբանների կանխատեսումներին։
Բարերեկո եղանակի տեսության հովանավորն է իտալական ունիկալ ապրանքանիշը, իր որակյալ և գերխնայող գազի կաթսաներով։ Դրանք պաշտոնապես ներկայացված են էքստերիեր խանութ սրահներում, ունիկալ տարվա բոլոր եղանակներին։ Մետեոաշխարհ նախ Հայաստան։ Մեր երկրի մեծ մասում նոր օրը կանցնի փոփոխական երկնքով։ Տեղումներ սպասվում են առավելապես հյուսիս-արևելյան գոտիներում։ Ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Վաղը ցերեկը Շիրակում, Կոտայքում, Գեղարքունիքում, Արագածոտնի և Վայոց-Ձորի լեռնային գոտիներում կդիտվի 26-ից 29 աստիճան։ Վայոց-Ձորի և Արագածոտնի նախալեռներում սպասվում է 30-ից 36, Լոռիում 26-ից 30, Տավուշում 30-ից 34 աստիճան, Հարերատում, Արմավիրում կդիտվի 33-ից 37, Սյունիքի հովտային գոտիներում սպասվում է 32-ից 35, Սյունիքի նախալեռներում 26-ից 28 աստիճան, Երևանում տեղումներ սպասվում են երեկոյան, այս գիշեր 20-ից 23, ցերեկը 34-ից 36, երեկոյան 26-ից 29 աստիճան։ Այսքանն էինք պատրաստել այսօրվա համար, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում խաղաղ գիշեր։